Ասա սպիները, որը պատրաստել եմ ես իմ ձեռքով, պատրաստել եմ պաչիկից, որը գնել, մաքրել, դրել, կպցրել գայկաներին, նրանք զարդարել եմ թելով։ Դե հիմա մարդկանց մոտ սա մոտ է, ու շատ մարդիկ սյանով հիմա զբաղում են, օգտագործում, ու ես մտածեցի ինչի ես կարող եմ դա ոչ թե գնել, այլ պատրաստել իմ ձեռքով։ Ես նպատակ ունեմ 3D տպիչով տպել սպիների կմախքը և նրա մեջ տեղադրել պաչիկները և ստեղծել մի ուրիշ մոդել սպիների։ Ես հաճախում եմ ռոբոտաշինության դասերի, ինձ շատ դուր է գալիս։ Իսկ որոշել ես ինչ մասնակիտություն ես ընտրելու։ Ինձ թվում է ծրագրավորը։